Լսեք Սամվել Բաբայանին. 30 տարի ղարաբաղյան կլանը խաբել է եւ ձեզ եւ մեզ։ Ես որպես գիտնական գրոշներ եմ ստացել, բայց լրել եմ մտածելով, որ ծնունդով Արցախցի բանասիրական գիտությունների դոկտոր Թամար Հայրապետյանի գրառում կոչը համ երկրացիներին։ Պատերազմի օրերին ոչ մի Արցախցի Հայաստանում անմաս են չի մնացել ֆինանսական եւ բարոյական աջակցությունից։ Այսօր էլ, երբ մեծ թափով շինարարական աշխատանքներ են ընթանում Արցախում, բազմաթիվ տեղափոխված արցախցիներ շարունակում են դեռ մնալ Հայաստանում, Ծաղկաձորում եւ այլուր։ Ապրում են Հայաստանի Հանրապետության քաղաքացու վճարած հարկերի հաշվին և փոխանակ գնան ու վերակառուցեն իրենց հայրենիքը, գործիք են դարձել ղարաբաղյան կլանի ձեռքին ու ապակայունացնում են Հայաստանի ներքաղաքական կյանքը։ Ինչ վերաբերում է ընտրություններին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին կատարել է իր ընտրությունը ու ոչ մեկ իրավունք չունի այն չհարգել։ Դուք թշնամություն եք սերմանում չշնորհավորելու ձեր այդ ակցիայով, երբ վիրավորում եք ոչ միայն Հայաստանի Հանրապետության վարչապետին, այլև ձեր նախագահին ու ձեր այդ ուղղորդած ակցիաները լավ տեղ չեն տանում ձեզ։ Ձեր փրկիչ Վոինը թող հարկ համարի գա Արցախ և ձեզ հետ միասին շենացնի հայրենիքը։ Ես ձեզ ասում եմ, որպես արցախցի և վատ եմ զգում ձեր անշնորհակալ պահվածքի համար, ոչ մեկ հող չի ծախել, լսեք Սամվել Բաբայանին, 30 տարի ղարաբաղյան կլանը խաբել է և ձեզ և մեզ, ես որպես գիտնական գրոշներ եմ ստացել, սակայն լռել եմ մտածելով, որ պետությունը միջոցներ չունի, միայն թե կարողանա պահել Արցախը և բանակը։ Վերջում պարզվեց, որ ոչ բանակ ունենք, ոչ զենք, բայց կլանը կուտակել է անսահման հարստություն, իսկ այժմ էլ ձեզ մատի վրա խաղացնում է իր հանցանքները կոծկելու համար։ Էլ չեմ խոսում պատերազմի ժամանակ Հայաստան փախած ջահել արցախցի տղամարդկանց մասին, որոնց մղած կռիվը Facebook-ում էր. «Խելքներդ, գլուխներդ հավաքեք, մի հատ ավելորդ բան գրեք, նենց փաստեր կբերեմ, անուններ կտամ, բոլոր փախածներիդ ճանաչում եմ ու ամանչում եմ ձեր փոխարեն»։ Արցախյան առաջին պատերազմում փոքր եղբայրը զոհվել է, իսկ երկու մեծ եղբայրներս պատերազմի վերքերի պատճառով հեռացել են կյանքից։ Ես Երևանում եմ ապրում 17 տարեկանից, այս պատերազմում իմ միակ որդին կռվում է շուրնուխում, իսկ ինչ են արել այսօր բողոքի ակցիայի մասնակիցներից շատերը, մի քիչ մտածեք։ Այս հրապարակման առիթով պարտքս եմ համարում տեղեկացնել հանրությանը, որ դեռ արտահերտ ընտրություններից առաջ մայիսի 21-ին դիմել եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, հաղորդում 10 տարի շարունակվող հանցագործության մասին նամակով, որից հետո ընտրություններում մեր հաղթանակից հետո հունիսի 25-ին դիմել եմ ՀՀ գլխավոր դատախազին երկրորդ նամակով, նոր հաղորդում շարունակվող հանցագործության և Երևան քաղաքում Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանի լիսկամականունով հայտնի Սուրեն Խաչատրյանի, ՀՀ պետգույքի վարչ նախկին պետ Արման Սահակյանի, Երևանի նախկին փոխքաղաքապետ Կամո Արայանի կողմից ստեղծված հանցախմբի անպատժելիության մասին խորագրով։ Երկու հաղորդումներից պատճենները ուղարկել եմ ՀՀ վարչապետին, ՀՀ ոստիկանապետին և Երևանի քաղաքապետին, թեև այս իմ հաղորդումների հիման վրա հարուցվել է քրեական գործ, սակայն նախաքննության ընթացքում, որը սկսվել էր, ինչպես ես նշեցի, մինչև ընտրությունները, փորձեր են արվել կարճել քրեական գործը, զգացվում է մեծ ճնշում Սերժա Սարգսյանական մաֆիայի կողմից քննության վրա։ Այդ իսկ պատճառով ես արդեն ընտրություններից հետո դիմել եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, խնդրելով հակակոռուպցիոն պայքարի շրջանակներում առանձնահատուկ ուշադրության արժանացնել Երևանի կենտրոնում Լևոն Սարգսյանի և մյուս ՀՀԿ-յական բանդիտների կողմից երևանցիների ունեզրկման դեպքերի բացահայտման և հանցախմբին պատժի ենթարկելու և արդարադատություն իրականացնելու անհրաժեշտության վրա։ Հետևեք ին Facebook-յան էջին, որտեղ ես մտադիր եմ քննիչի թույլտվությամբ առաջիկայում հրապարակել գործի մանրամասները։ Բացահայտվել են մի խումբ պաշտոնատար անձանց կողմից կատարված հանցագործությունների դեպքեր, ազգային անվտանգության ծառայություն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Տավուշի մարզային վարչությունում նախապատրաստված նյութերով ձեռք են բերվել փաստական տվյալներ, որ 2011-ից 2017 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետության պետական համապատասխան գերատեսչությունների մի խումբ բարձրաստիճան պաշտոնատար անձինք նախնական համաձայնությամբ կատարել են առանձնապես խոշոր չափերի վատնում, ինչպես նաև անձնական այլ շահագրգռվածություններից կամ խմբային շահից ելնելով չեն կատարել իրենց ծառայողական պարտականությունները, ինչն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Այսպես, Հայաստանի Հանրապետության անվտանգության և պետական սահմանի համալիր կառավարման ապահովման ուղված 2011-ից 2015 թվականների միջոցառումների ծրագրին համապատասխան ՀՀ Բագրատաշեն պետական սահմանի անցման կետի շինարարական աշխատանքների իրականացման համար ֆիզիկական և իրավաբանական անձանց սեփականությունը հանդիսացող անշարժ գույքի օտարման նպատակով սեփականատերերին վճարման փոխհատուցման համար ՀՀ Տավուշի մարզպետարանին է փոխանցվել 2 միլիարդ 649 միլիոն 209 հազար
ՀՀ դրամ։ Վերանշված միջոցառումների ծրագիրն իրականացնելու պատրվակով նախ ՊԵԿ Մաքսային, իսկ այնուհետև տարածքային կառավարման մարմիններում բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած ՀԱ-ի օգտին իրաց լիազորությունների շրջանակում գործողություն կատարելու նպատակով 2011 թվականի դեկտեմբերի 26-ին Տավուշի մարզպետարանի միջոցով նրա հետ կնքել են վերջինի սեփականության իրավունքով պատկանող Տավուշի մարզի Բագրատաշեն համայնքում գտնվող հյուրանոցի պոմպակայանի և հասարակական նշանակության օբյեկտների սպասարկման հողամասի արգու վաճառքի պայմանագիր, որով ՀԱ-ն նշված շինություններով ծանրաբեռնված հողամասը 206.137.500 ՀՀ դրամ գումարով վաճառել է Հայաստանի Հանրապետությանը, իդեմս Հայաստանի Հանրապետության կառավարությանն առընթեր պետական եկամուտների կոմիտեի։ Սակայն հիշալ գույքը շարունակել է փաստացի տիրապետել և օգտագործել նախկին սեփականատերը և այն չի ծառայել Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված նպատակին, այդ կերպ ՀՀ պետական համապատասխան գերատեսչությունների մի խումբ բարձրաստիճան պաշտոնակատար անձինք վատնել են պետության հատուկ նպատակով տրամադրված առանձնապես խոշոր չափերի գումարը։ Այնուհետև նույն պաշտոնակատար անձինք միջոցներ չեն ձեռնարկել ձեռքբերված ՀՀ սեփականություն հանդիսացող նշված հողատարածքը և դրանում առկա շինություններն ըստ նպատակային նշանակության օգտագործելու համար, իսկ ՀԱ-ն շարունակել է ապօրինի առանց օրենքով սահմանված կարգով կնքված պայմանագրի իր հետ փող կապակցված ԱԶ-ի անվան տակ մինչև 2017 թվականի մայիս ամիսը շահագործել պետության սեփականություն հանդիսացող նշված հասցեում գտնվող հյուրանոցային համալիրը և հողամասը, վարձակալությամբ տրամադրել տարբեր կազմակերպությունների և անհատների, ստանալ առանձնապես խոշոր չափերի եկամուտներ, արդյունքում էական վնաս է պատճառել պետության օրինական շահերին, պետությունը զրկված է եղել սեփականության իրավունքով պատկանող անշարժ գույքը տիրապետելու և օգտագործելու իրավունքից, այն ծառայեցնել նախատեսված նպատակներով ստանալ նյութական օգուտներ, որն էլ իր հերթին անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Դեպքի արդիվ ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ՀՀ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետի և 308-րդ հոդվացի 2-րդ մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Ժողովուր ջան, բարի երեկո։ Ոնց եք, հաղթանակ տարած իմ հայություն, բոլորիցս շատ գոհ եմ, բայց մի քիչ նյարդային վիճակում եմ ու պիտի խոսեմ, որ սիրտս հովանա։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, ինչպես պարոն Փաշինյանը ասաց, մեր բարեկամներ, մեր հարազատներ, արցախցիներ և հայաստանցիներ, նման բան պետք չի ասել, բոլորս հայ ենք, ուրեմն այնքան զզվելի ձևով ա ձեր ատելությունը լցված մեր գործող իշխանության հանդեպ, սիրելի արցախցիներ, որ դուք էսօր ձեր գործող իշխանությունը, երբ որ շնորհավորել ա մեր վարչապետին, դու դա շատ ծանր եք տարել։